Երկու բան եմ ուզում ասել, նախ Տիկին Գալստյան ճիշտ է, որ սեփականության փոփոխության դեպքում, եթե խոսքը պատմամշակութային հուշարձաններին է վերաբերում, սեփականատերը գործող կարգավորումներով պետք է տեղեկացնի լիազոր մարմին, որ սեփականատերը փոխվել է։ Սա ինչի համար է արվում, չգիտեմ, անում են կանոնավոր թե չէ, թող Տիկին Անդրեասյանը ասի, թե արդյոք այդ ընթացակարգերը հավուր պատշաճի պահվել են մինչև հիմա թե չէ, օրինակ Երևան կենտրոնի շենքեր կան, որ հուշարձան են, եթե վաճառվում են, արդյոք տեղեկացնում են թե չէ, բայց սա ինչի համար է, էլի նպատակը եղել է այսպիսի կարգավորման, որպեսզի արտաքին տեսքի հետ կապված հարցերի պարագայում նախարարությունը իմանա ով է սեփականատերը, իրան դիմի նախապես տեղեկացնում են, բայց չկա այստեղ թույլատրելու, այսինքն մերժելու, թույլատրելու կամ ինչպես ասում ենք, ինչպես գրել ենք տրամադրելու այդ հնարավորությունը կամ մերժելու այդ հնարավորություն կարգ։ Հիմա մենք կոնկրետ այս հուշարձանների դեպքում կարգի անհրաժեշտություն ենք ավելացնում, ինչու ոչ բոլոր, եթե չեմ սխալվում, Տիկին Անդրեասյան մի 30,000-ի կարգեր չէ հուշարձանները, ոչ բոլոր հուշարձանների 24,000, ոչ բոլոր 24,000 հուշարձանների հետ կապված ենք այս կարգավորումը առաջարկել, որովհետև կարծում ենք, որ դա չափազանց մեծ բյուրոկրատիա է եւ ոչ բոլոր հուշարձանները ունեն հավասարաչափ ծանրակշիռ նշանակություն։ Ես կարծում եմ ընթացքում փուլերով գնալով պետք է հասնենք մի ինչ-որ պահի, որ առնվազն հնությամբ սահմանված, հա, չգիտեմ, մինչև 18-րդ դարը բոլոր հուշարձանների վրա տարածվի շենքերի նկատի ունեմ ոչ թե գույքի, այսինքն ցուցանմուշների բոլորի վրա տարածվի, որովհետև այնուամենայնիվ ամբողջը թեև ծածկել չի կարելի, բայց բացառիկության կարգով կարելի է ընթանալ փուլ առ փուլ, եւ ես համաձայն եմ դրա հետ, որ հուշարձանների պահպանությունը, ինչպես Տիկին Գալստյանը ասաց, պետության պոզիտիվ պարտականություն է եւ մենք պետքա մինչեւ վերջ գնանք այս ճանապարհով բոլոր հուշարձանների հետ կապված հավուր պատշաճի կարգավորումներ ունենալու եւ սա չպիտի լինի աշխատանքի վերջը, այլ ընթացիկ փուլ։ Երկրորդ բանը, որ ուզում եի ասել, այն է, որ բանավոր առաջարկներ եւ դիտարկումներ, ինչպես Տիկին Գալստյանն նշեց եւ ինչպես դուք վերահաստատեցիք, պարոն Գաբրիելյան, ստացել եմ երկու հոգեվորականների խմբերից կամ կառույցների բարենորոգման օրակարգի հոգեվորականներից ստացել եմ առաջարկություն, որ պետք է խստացնել սեփականության տնօրինման իրավունքի հետ կապված հարցերը եւ հրապարակային Մայրաթոր Սուրբ Էջմիածին հայտարարել է, որ Գերագույն հոգևոր խորհուրդը քննարկեց եւ որոշեց, որ պետք է խստացնել սեփականության իրավունքի եւ տնօրինման հետ կապված հարցերը, կոնկրետ այս օրենքի հետ կապված անկախ սեփականության ձևից պետք է արգելել եւ այլն։ Նախ ուզում եմ ասել, որ օրենքը ըստ երևույթին անկախ սեփականության ձևից բոլորի վրա է սա տարածում, այսինքն պայմանական, եթե համայնքին է պատկանում, համայնքն էլ չի կարող օտարել առանց կառավարության տեղեկացնելու եւ առնվազն այդ մասով ծածկված է Գերագույն հոգևոր խորհրդի տարածած հայտարարության այդ կտորը։ Մյուս մասով շատ նման իրար առաջարկներ են հնչել եւ ես ուրախ եմ, որ չնայած բազմաթիվ տարաձայնություններին, բոլոր հոգեվորականները, ովքեր ունեն տարբեր կարծիքներ, տարբեր հարցերի, այդ թվում քաղաքական հարցերի եւ այս process-ների շուրջ, առնվազն հուշարձանների հարցում համերաշխեն օրենսների հետ եւ նաեւ գործադիրի եզրակացության հետ եւ ես նաեւ ուզում եմ ասել, որ վերջին ամիսներին անդադար հնչում է մտահոգությունը,
եւ առաջարկը, որի վերջո գուցե ինչ-որ համերաշխության կետ գտնվի, գուցե կա ինչ-որ բան, ինչի շուրջ համաձայն են եւ այդ համաձայնության կետից այս երկու խմբերի հոգեվորականներ սկսեն շարժվել դեպի խնդիրների լուծում, ես կարծում եմ սա հրաշալի առիթ է, որպեսզի լինի այդ համերաշխության կետը, որովհետեւ համանման առաջարկներ, համանման մտածումներ, համանման դատողություններ երկու խմբերի հոգեվորականներից էլ լսել եմ եւ հույս ունեմ, որ այս համերաշխության օրակարգին նաեւ կաջակցի ընդդիմությունը, շնորհակալություն։ Լավ տվեք Տիկին Ղազարյան։ Լավ չէ, ես օգտվում եմ հարց տալու իմ իրավունքից։ Տիկին Ղազարյան, երբ որ դուք այս նախաձեռնությունը հղանում էիք, ինչու նախապես չեք խորհրդակցում եկեղեցու ներկայացուցիչների հետ, միգուցե շատ ավելի խորքային լուծումներ կառաջարկվեին, իսկ միգուցե խորհրդակցել եք։ Որտեղ մենք հիմա գնում ենք post factum վիճակի հետ, Գերագույն խորհրդի հայտարարությունը եւ այլն տարբեր տեսակետներ են հնչում, երբ որ արդեն նախագիծը շրջանառության մեջ է դրվել, իսկ միգուցե պետք է որ դուք նախապես հայ առաքելական եկեղեցու հետ խորհրդակցեք, մանավանդ հատկապես այս նախագիծը ուղղված է եկեղեցու ժառանգությանը։ Այո, համազգային ժառանգությանը, բայց նաև սեփականության իրավունքով բնականաբար եկեղեցուներ պատկանում։ Նախապես ավելի արդյունավետ կլիներ եւ ավելի շատ խութեր կհաղթահարեինք, քան թե այն, ինչ որ դուք հիմա հնչեցնում եք, որ ընթացքում նոր շերտեր կներգրավեն եւ այլն, ընդհանրապես օրենսդրության մշակման, սա ոչ միայն դեզ է վերաբերում, առհասարակ մեր օրենսդրական գործունեության որակին ես շատ եմ անդրադարձել, շատ հաճախ չմշակված, չմտածված, չքննարկված, այն բանը սուբյեկտները, որոնց վերաբերում են տվյալ նախագիծը, բանից անտեղյակ մեկ էլ արդեն խորհրդարանական լիագումար նիստում գալիս է մի հարցի քննարկում, ինչպես ապահովագրությունը, առողջապահական ապահովագրությունը, տեսնում ենք, թե ինչ, այսպես ասած, after shock-եր են գալիս այդ մի ամբողջ առողջապահական համակարգի շահառուների կամ եւ սուբյեկտների կողմից նույնն է սրան էր վերաբերում նախապես եթե քննարկեիք թերևս ավելի լավ եւ ավելի խորը լուծումներ կունենայինք Շնորհակալություն Տիկին Ղազարյան, շատ լավ եւ հետաքրքիր հարց է շահառուհա շահակիր համայնքի հետ նախապես քննարկելու մասին հարցը նախ ես չեմ կարծում որ ավելի խիստ լուծումներ կկարողանայինք ունենալ, որովհետեւ միևնույն է արդարադատության նախարարությունը համաձայն չի դրա հետ հիմա ես ավելի խիստ կարգավորումներ եմ առաջարկել 10 անգամ մեղմացրել ենք միջև հասել ենք այստեղ եւ ես գիտեմ էլի որ ավելի խիստ կարգավորումների պարզապես կառավարություն բացասական կտար եւ առաջ չէինք շարժվի երկրորդ բանը ձեր հարցի հետ կապված ուզում եմ ասել որ առիթներ եղել են նախորդիվ թանգարանների հուշարձանների հետ կապված հարցերում աշխատանքային քննարկումների ժամանակ մայրաթորի ներկայացուցիչի հետ տարբեր հարցեր քննարկել եւ այտենց ընդհանուր ըմբռնում է եղել որ դաշտը կարգավորված չի եւ պետք է կարգավորել միգուցե դուք ճիշտ եք երբ որ մոտավորապես սա ոնց որ առաջի անգամ այս հարցին մոտեցել ենք մի տարի առաջ եւ ճիշտ կլիներ երբ որ գաղափարից արդեն անցանք աշխատանքային փուլի քննարկման կանչենք հենց կոնկրետ պատասխանատուին բոլոր կրոնական կազմակերպություններից, որոնք տիրապետում են հուշարձանների հետ կապված հարցերին եւ քննարկենք իրենց հետ, բայց քանի որ ձեր հարցը կոնկրետ մայրաթորին է վերաբերում, մի քիչ անհարմար պահեր էլի այդ ժամանակ այնտեղ մայրաթորում զբաղված էին ինձ եւ իմ գործընկերների համախոհներին նզովելով եւ տենց անիծյալ եւ անգերեզման մաղթանքներ հղելով ու ոնց որ սերնդեսերունդ աստանդական եւ անհայրենիք մնալու Տիկին Ղազարյան համերաշխության մասին էի խոսում միջև այդ տարօրինակ հարցը տվեցիք որովհետեւ այդ դուք չգիտեք ինչ է անհնար հիմա խոսել իրանց հետ Ինչ խոսայի ասեի կներեք որ ասում եք անգերեզման մնամ ինչ նկատի ունեք հա սրբազան հա կամ 7 սերունդ բան անիծյալ լինեմ բանի ինչ նկատի ունեք որ կողմից 7 սերունդը ասենք հայրական կողմից 7 սերունդը թե հայրական Տիկին Ղազարյան հիմա ուզում հասկանամ Տիկին Ղազարյան ինչի մասին եք վիճում էլի ասեմ նախագիծ ենք վերել որ եկեղեցին ասում կողմ ենք մի բան էլ ավելի խստացրեք հիմա դրել ենք վիճում ենք թե ինչու բան հետին թվով բան
չենք վիճել։ Ես Տիկին խոսում եմ Գալստյան։ օրենքների որակի մասին եւ խոսում եմ ուղղակի պարտադիր պահանջի մասին, որ որևէ օրենսդրական նախաձեռնություն պիտի մշակվի համապատասխան շահառուների հետ եւ անցնի որոշակի գործընթաց։ Իմ խոսքը վերաբերում է Տիկին Գալստյան, Շահառուները համաձայն են մի Տիկին անհանգստացել։ Գալստյան, ես ձեր խոսքը լսեցի, եթե ցույց կտաք պատգամավորական նախաձեռնության դեպքում որտեղ է գրած, որ Տիկին Ղազարյանը պարտավոր է այդպիսի բան անել, հետո մյուս նիստին կշարունակենք։ Մեր դեպքում չկա այդպիսի պարտավորություն, ինչպես ձեր դեպքում, էլի։ Ձեր ասածը վերաբերել է կառավարությանը, այնտեղ կա իդրաֆտ, պարտավոր են դնել, հանրային լսումներ, պատգամավորի դեպքում որպես այդպիսին իրավական չկա։ Այո, թողնված այդ, այսպես ասած, քո գործունեության վրա եւ Տիկին Ղազարյանը արդեն նշեց։ Վերջում այստեղ մեր ցանկացած նախաձեռնության մեջ ներգրաված անձինք, կազմակերպություններ, նույնիսկ պարտադիր տող ունենք, որ ովքեր են ներգրաված եղել, ում հետ է խորհրդակցվել, ինչ հանրային կարիք եւ պահանջը պատասխանում։ Տիկին Գալստյան, անվերջ կարող եմ խոսել ձեր հետ, ասում ճիշտ եք ասում, բայց դա օրենքով պարտավորված չի։ Պատգամավորը դնում է նախագիծ շրջանառության մեջ, գնում է կառավարություն, մեկ ամսյա ժամկետում պարտավոր է կառավարությունը տալ եզրակացություն, հետ գալ եւ խորհրդանում քննարկել։ Սա սենց։ Ենթադրում եմ եզրափակիչ ելույթներ ունեցաք արդեն, ես ուղղակի կարճ ասեմ էլի այդ առողջապահության ապահովության Հայաստանի Հանրապետությունում դեռևս չի եղել գեթ 1 ռեֆորմ, որտեղ միաժամանակ 1.5 միլիոն շահառու մտնի ու ձեր ասած այսքան aftershock լինի։ Չի եղել ուղղակի տենց մեծածավալ ռեֆորմ, դուք հասկանում եք հունվարի 1-ից 1.5 միլիոն մարդ դարձել է այս համակարգի շահառու։ Այո, այնտեղ կլինեն որոշակի խնդիրներ։ Ես ասում Հայաստանի պատմության մեջ չի եղել տենց մի ռեֆորմ, որը 1.5 միլիոն շահառուի միանգամից ներառի, ու ընդհանրապես այո, սենց որոշակի խնդիրներ լինեն, որոնք մենք լսում ենք, երեկել են եղել ներկայացուցիչներ, կարծում եմ կլավարկենք եւ կգնանք։ Դուք էլ եք գիտեք առողջապահության ապահովության շահառու կարող եք օգտվել։ Պարոն Դատունց, դուք էլ երևի ավելացնելու բան չունեք, չէ՞, շնորհակալ եմ։